Սիրելի ընկերներ, մենք շարունակում ենք Անտիֆեքի եթերում հետևել Մերձավոր Արևելքում ընթացող դրամատիկ իրադարձություններին։ 20 օրից ավել է ընթանում է լայնածավալ պատերազմ Միացյալ Նահանգներ, Իսրայել տանդեմի եւ Իրան Իսլամական Հանրապետության միջև, եւ այդ համատեքստում այսօր ես զրուցել եմ քաղաքագետ Աղասի Ենոքյանի հետ։ Ողջույն, պարոն Ենոքյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ հարցազրույցի հնարավորության համար։ Տեսեք, 20 օրից ավել է ես նշեցի, որ ընթանում է պատերազմը եւ Միացյալ Նահանգները դեռևս չի կարողանում առարկայական հաջողություն ունենալ եւ լուծել իր առջև դրված ռազմավարական խնդիրները։ Նախ խնդրեի նշել, որոնք են ձեզ այդ ռազմավարական նպատակները եւ ինչու դեռ հնարավորություն չի լինում հասնել դրանց ի կատարածմանը։ Սա ամենաբարդ հարցն է, որին չի կարող պատասխանել անգամ Դոնալդ Թրամփը, որովհետև ամեն անգամ ինքը փոխում է իր հայտարարած խնդիրները, թե ինչ հարց է իր առաջ դրել, ինչ պետք է լուծի, ու այդ պատճառով էլ չի կարողանում լուծել։ Եվ մի անգամ չի, որ ինքը խոստովանել է, որ մենք արդեն հաղթել ենք, որովհետև հաղթանակը ամբողջովին ճակատներով ասենք, հաղթանակը ամբողջովին կախված է իրենից, ցանկացած պահի նա կարող է ասել, որ վերջ, ըս էր մեր խնդիրը եւ մենք լուծեցինք։ Բայց կարծես թե ինչպես ստեղծված ինը, արդեն գնալով նա ավելի շատ գերի է դառնում ստեղծված իրավիճակին եւ ավելի շատ գերի է դառնում Իսրայելի ցանկությունների, որ չի կարողանում դադարեցնել պատերազմը եւ այդ պատճառով ուրեմն էսկալացիան գնալով խորհրդում է։ Էսկալացիան իրականում, ինչպես դուք նշեցիք, գնալով ընդլայնվում է եւ այլևս փաստ է, որ կողմերը հարվածում են միմյանց ենթակառուցվածքներին, գրեթե բոլոր ենթակառուցվածքներին, եւ Դոնալդ Թրամփը օրեր առաջ նշել էր, որ եթե Իրան Իսլամական Հանրապետությունը չբացի Հորմուզի նեղուցը, ապա 48 ժամ է տրամադրում, որպեսզի Իրանը քայլեր իրականացնի այդ համատեքստում, բայց եթե չլինի, ապա հարված կհետևի էներգետիկ ենթակառուցվածքներին։ Այսօր էլ սակայն նա նշեց, որ 5 օրով հետաձգում է այդ հարվածները նախատեսվելիք եւ կարծես թե Թրամփը ունի խնդիր, որովհետեւ նա չի կարողանում լուծել իր առջև դրված խնդիրը եւ նաեւ ունի խնդիր հենց Միացյալ Նահանգների ներսում։ Այդ պատերազմը ոչ մեկ չի ողջունում։ Դա այդպես չի, որ ոչ մեկ չի ողջունում, բնակչության որոշակի մաս եւ մանավանդ ասենք հանրապետականները կողմ են իրենց նախագահի կատարած քայլերին, Խնդիրն այն է, որ Թրամփը կարծես թե եթե ներքին խնդիրներից են խոսում, Թրամփը կարծես թե արդեն մտածում է ուրեմն նոյեմբերյան ընտրությունների մասին, որտեղ որ մեծ հավանականությամբ հանրապետականները կպարտվեն ուրեմն ներկայացուցիչների պալատում, եթե այսպես շարունակվի ուրեմն իրավիճակը։ Իհարկե ներսում ես արդեն մեր վրա եմ տեսնում, ներսում մեծ խնդիր է ուրեմն բենզինի գնի աճը, նավթամթերքների գնի աճը, որը որ ես ասում ես արդեն գալիս է այն վիճակին, որ մարդիկ չեն կարող օգտվել իրենց տրանսպորտային միջոցներից, իրենց մեքենաներից զուտ գործի գնալ գալու համար ապակյալ։ Դա ինչ է նշանակում, որ գործազրկություն է սկսվում։ Եվ ասեմ ձեզ, որ Միացյալ Նահանգներում երևի բացառությամբ 4-5 քաղաքի բոլորը մեքենաներով են, բոլորը հանրային տրանսպորտություն չունեն։ Այդպես որ սա շատ կարևոր հարց է։ Բայց այնուամենայնիվ ներքին խնդիրները ես կարծում եմ դեռ հեռակա են, այսինքն խոսքը գնում է նոյեմբերի մասին, թե հնարավոր է հանրային կարծիքը փոխել մի ուրիշ ֆոկուսով, ենթադրենք Կուբայի վրա հարձակվելով, Կուբա գրավելով, սա մի կողմ։ Խնդիրն այն է, որ Միացյալ Նահանգները վախենում է պատերազմի ընդլայնվելուց, ինչը կբերի այլ հավանական թշնամիների ուրեմն ակտիվացման, խոսքը գնում է առաջերտին Չինաստանի եւ Ռուսաստանի մասին։ Պարոն Ենոքյան, տեսեք, գործընթացի տրամաբանությունը եթե դիտարկենք, սկզբից նրանք
գլխատեցին Իրանի քաղաքական վերնախավը, սակայն դա չբերեց վարչակարգի փլուզմանը, հետագայում փորձեցին ակտիվացնել քրդական գործոնը, որը նույնպես հաջողություն չունեցավ, եւ հիմա Միացյալ Նահանգները եւ Իսրայելը ինչպիսի քայլեր ձեզ պետք է իրականացնեն, որպեսզի գոնե ինչ-որ չափով կարողանան իրենց հանրությանը մատուցել, որ մենք այս քայլեր իրականացրեցինք եւ ունեցանք այս արդյունքը, որը պետք է լինի այդ արդյունքը։ Այո, իրավիճակը պատային է, այսինքն այդ քայլերը բավականաչափ քիչ են, բայց կրկնեմ, այստեղ հիմնական ուժը պետք է դրվի պրոպագանդայի վրա եւ ցանկացած քայլ, օրինակ, ասենք թե Իրանի որևէ առաջնորդի սպանություն կարելի է հայտարարել հաղթական, կամ կարելի է հայտարարել, որ խփեցինք ուրեմն այդ Նաթանզի ուրեմն միջուկային կենտրոնին եւ Իրանը այլևս չունի միջուկային հնարավորություններ, ուրեմն վերջ, հաղթել։ Այս է խնդիրը, ցանկացած պահի կարելի է հայտարարել հաղթական։ Կարծես թե նաև հակասություններ կան Միացյալ Նահանգների եւ Իսրայելի միջև, որովհետև իսրայելական կողմը բնավ դեմ չէ եւ նույնիսկ շատ ավելի կողմ է շարունակել պատերազմը Իրանի դեմ, իսկ Միացյալ Նահանգները շատ ավելի զգուշորեն է փորձում հարցին մոտենալ եւ տարածված տեսակետ կա այդ ասպեկտում, որ Դոնալդ Թրամփը ուղղակիորեն դարձել է Բիբի Նեթանյահուի քմահաճույքների գերին, ելնելով Էփշտեյնի հայտնի գործից։ Կա նման կարծիք եւ կարծում դա ունի կյանքի իրավունք եւ երբ որ ասում ենք հակասություններ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի մեջ, ավելի շատ պետք է հասկանանք, ուրեմն սա ավելի շատ Նեթանյահուի անձնական խնդիրն է, այսինքն մի կողմից այդ Էփշտեյնի հետ կապված հարցերը, մյուս կողմից նրա բավականին ցածր ժողովրդականությունը Իսրայելում, այս բոլոր խնդիրների դեմ առնելու համար Իսրայելը պետք է շարունակի պատերազմը։ Եվ ի վերջո, հասկանանք, իրանական հրթիռները եւ անօթաչուները հասնում են մինչեւ Իսրայելի տարածք, ոչ Ամերիկայի տարածք, եւ այս առումով Իսրայելի համար շատ ավելի կարեւոր է այս պատերազմը, քան Միացյալ Նահանգների համար, ով ոնց որ ասեցիք պատանդ է դարել Իսրայելի հետ ունեցած ինտերնացիոնալ հարաբերությունների։ Պատերազմը ձեզ ինչպիսի տեկտոնական շարժեր կբերի տարածաշրջանում, մասնավորապես Հարավային Կովկասում եւ արդյոք ձեզ հետագայում հնարավոր կլինի գործարկել թրիպ ասվածը։ Շատ դժվար հարց է, որովհետեւ մենք չենք պատկերացնում, թե պատերազմից հետո ինչպիսի ուրեմն քաղաքական ռելիեֆ կլինի այս տարածքում, եթե կարողանան, ասենք թե գնալ ամբողջ Իրանի մասնատմանը քայլին, որը որ պարտադիր չէ այս շրջանում լինի, այն կարող է լինի, այսպես կոչված Իրանի դեմոկրատացումից հետո անչափահաս, այն կարող է լինի ռեժիմի անկրելուց հետո, այս ամենից հետո իհարկե այսպիսի մասնատված Իրանը կբերի տարածաշրջանային կտրուկ անկայունության։ Բայց ամեն դեպքում հիմա արդեն կարելի է ասել, որ ուրեմն թուլացած Իրանի տեղը տարածաշրջանում բռնելու է Թուրքիան։ Մանավանդ որ գիտեք, ժամանակ առ ժամանակ Թուրքիան փորձում է իրեն ներկայացնել որպես իսլամի պաշտպան, հիմա եթե ասենք իսլամի հիմնական պաշտպան նկատող Իրանի դիրքերը թուլանում են, բնականաբար այդ վարկումը լցվելու է Թուրքիայով։ Հայաստանի համար դա պատկերացնում եք, թե Հայաստանի համար ինչ կնշանակի, մինչև հիմա էլ Հայաստանի իշխանությունները լուր կատարում են ցանկությունները, քմահաճույքները, որ արտահայտում է ուրեմն Թուրքիան եւ նրա սատելիտ հանդիսացող Ադրբեջանը, ապա սրանից հետո Հայաստանի իշխանությունները ընդհանրապես որևէ դիմադրության թույլ չեն տա, չգիտեմ ինչ ասեմ, ենթադրենք Ալիևը Նիկոլին Ասիմյան պատասի բրովը թռնեմ, Նիկոլ ուրեմն կգնա մանկայլերի։ Անվտանգային մարտահրավերների առումով դուք նշեցիք, որ Թուրքիայի դերը բնականաբար կմեծանա,
Իրանի թուլացման կամ պարտության պարագայում եւ այս համատեքստում եկեք նաեւ խոսենք Նիկոլ Փաշինյանի վերջին ջղաձգումների մասին, որոնք ուղղակիորեն կապված են Արցախի հարցի հետ։ Նիկոլ Փաշինյանը բառացի հայտարարում է, որ անկախության հռչակագիրը չի լինելու նոր սահմանադրությունում եւ անգամ բան հասել է նրան, որ փաստացի կռիվ է տալիս Արցախցի կնոջ հետ Երևանի մետրոյում, ինչ կասեք այս մասով։ Տեսեք, ուրեմն Նիկոլը հիմա անցել է պատերազմով շանտաժին, ասում է, որ պատերազմ է լինելու, ես ճիշտ ասած միշտ ասել եմ, որ Նիկոլը ասած խոսքերին պետք չի հավատալ, Նիկոլը միշտ սուտ է խոսում, բայց այս հարցում օրինակ ես հավատում եմ իրեն, որովհետև երբ որ մենք տեսնում ենք, երբ որ Նիկոլը ընտրվում է, հետո անմիջապես պատերազմ, անմիջապես ասենք մի տարի, հետո 2 տարի, հետո միշտ պատերազմ է լինում։ Նա միշտ կարողանում է ստեղծել պատերազմներ։ Հիմա իրավիճակը այսպիսին է։ Դու ասում ես պատերազմ է լինելու, եւ ինչ ես արել դու նրա համար, որ պատերազմ չլինի։ 8 տարի եղել է իշխանության, Հայաստանը։ Ուրեմն 8 տարվա մեջ ինչ է արել Հայաստանի համար, ինչ է արել ռեգիոնի համար, ինչ է արել իր բանակի համար, ինչ է արել իր դիվանագիտության համար, որ նոր պատերազմ չլինի։ Հաստատ ասում է ոչ մի բան։ Այդ սեպտեմբերի թիվը ինձ թվում է հասկանալի է, չէ՞ բոլորին։ Ուրեմն Նիկոլը հիմա անցնելու է շանտաժի, որ ինքը պետք է անպայման 2/3 վերցնի խորհրդարանում, որից հետո ինքը կարող է նոր սահմանադրություն անցկացնել, որտեղ կհանի այդ անկախության հռչակագիրը եւ այլն, դրանից հետո Ալիևը կստորագրի այդ թուղթը, կոչվում է խաղաղության պայմանագիր, թե համաձայնագիր, կարևոր չի, եւ դրանից հետո կլինի խաղաղություն։ Ուրեմն անհեթեթություն է։ Նախ Ալիևը ինչի պետք է ստորագրի այդ թուղթը, եւ երկրորդ, եթե անգամ այդ թուղթը ստորագրի, ով ասեց, որ դրանից հետո նա բանալիներ չի ներկայացնելու Հայաստանը։ Հասկանում եք, հիմնական մի խնդիր կա, ուրեմն խաղաղություն լինում է այն ժամանակ, երբ որ կա ստեղծված անվտանգության համակարգ, երբ որ կա ուրեմն բալանսների այս checks and balances, այս համակարգը, այս ընթացքում Նիկոլը արել է ամեն ինչ, որպեսզի այդ համակարգը քանդվի։ Սեպտեմբերին ավելացնենք արդեն այս բանակը, որ կրճատում է, արդեն այդ կրճատումը տեղի կունենա, Հայաստանը հաշվարկ տեսա, որ եթե պատերազմից առաջ Ադրբեջանից 2 անգամ քիչ սպառազինություն ուներ, հիմա ունենա հիմա ունի արդեն 8 անգամ քիչ սպառազինություն, այս ընթացքում անընդհատ Հայաստանը տեղի է տվել եւ Ալիևի համար ստեղծել է մի իդեալական իրավիճակ, որ նա հարձակվել է եւ հաղթել է։ Այսինքն խնդիրը այն է, որ նա ուղղակի սպառնում է, ասում է պատերազմ է լինելու։ Այո, պատերազմ լինելու է, որովհետեւ դու ես մեկնաբանը, որովհետեւ դու երբ պատրվել ես, դու միշտ պատերազմ ես։ Դու ցույց տու, թե ինչ ես արել, որ պատերազմ չլինի։ Հասկանում եք, Ալիևը նոր պահանջներ ներկայացնելու, այդ պահանջները ընդունելու է, նոր պահանջներ ներկայացնելու, այդ պահանջները, սա պատերազմ չի, սա սողացող պատերազմ, ասենք, կամ երկրի, ինչ ասեմ, ինքնիշխանության եւ տարածքի սողացող կորուստ։ Ուզում եք սրանով պատերազմ դրեք, ուզում եք սրանով հիբրիդային պատերազմ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, սիրելի ընկերներ, իմ հյուրն էր քաղաքագետ Աղասի Ենոքյանը, ձեզ հետ էր Դավիթ Ֆիդանյանը, բաժանորդագրվեք Antifake YouTube-յան ալիքին, շարունակեք մնալ մեզ հետ։ Ես էլ եմ շնորհակալ։